կարողանում են ես ստեղծել եմ կարմիր դիրք քեսապ բանի ուսաբանության ինստիտուտն էլ է անում կարմիր դիրք այս հարցերով պետք է զբաղվի երկրաբանական գիտությունների ինստիտուտը չի զբաղվում ինչ պատճառներով ստեղծվել է երկրաբանական գիտությունների ինստիտուտը մի հատ հանձնախումբ բայց այդ հանձնախումբը կրում է լրիվ ձևական բնույթ մի 4-5 հոգուց բաղկացած ես էլ եմ հանձնախմբի խմբի մեջ կամ բայց ոչ մի հավելյալ ֆինանսական միջոցներ ոչ մի բան չկա թղթի վրա հանձնախումբ է բայց այդպես չի պետք է այս մի բան ասեմ մի հոգու գործ չի այս երկրաբանական հուշարձանները երկրաբանական հուշարձանները բաժանվում են 6 տիպի ուրեմն երկրաձևաբանական ապարատգրական ջրաբանական հնեաբանական շերտագրական ու պետք է որ հնեաբանելու շերտագրագետները զբաղվեն հնեաբանական հուշարձաններով ապարագետները կամ հրաբխագետները հրաբխային այսինքն դա ամբողջ հսկայական կոլեկտիվի երկարամյա քրտնաջան աշխատանք է պահանջում